սենկտանայիններից, քանի որ Արկածն է առաջինը։ Արկած ջան, ինչ հարցեր կան։ Միաթը ուղարկել է, որ բանի մեջ, օբյեկտի մեջ միաթ undefined է տվել, տեստել բանի property console-ը undefined։ Այս։ Այապրես, հա, այապրես, հիմա նա եղբայր, ինքը այսնց, հա, հիմա պատկերացրա, այս որ ասես պարագայում ինքը կարդումը որպես որ կա տեստը, բայց ար, հա, հենց այսնց էլ կարդումը, Արկաժան, ու ենթադրենք ստեղ գրել ես նալ, հիմա ինքը էլի ասելու է, որ ինքը նալա, պրոստը ստեղ ոչ թե կեց ստորակետ, այլ ստորակետ, էլի, եթե իրանից հետո չունես ինչ-որ պրոգրեսը, ստորակետը կարաս չդնես էլ այս պարագայում։ Հիմա որ մենք այս մեր կոդը աշխատացնենք, ինսպեկտը բացենք, կոնսոլը, ինքը ասում է նալ, այս նրա համար է ասում, որ այս շատ ժամանակ, Արկաժան, որ այս ին օպերատորը որ կա, հիմա նայ, այս շատ ժամանակ մարդիկ հենց այսենց դիմում են object test, ասում են, եթե արժեքը կա, ուրեմն կբերի արժեքը, եթե արժեքը չկա, կբերի undefined, այդ նույնն է, որ եթե ես դա գրեմ մի հատ սենց object-ը, հիմա ես զն չունի, ինքը էստեղ ասելու է undefined, ճիշտ է, բայց եթե ինքը ունի այդ զն, ենթադրենք, ու այդ զն undefined-ը, հիմա ստեղ refresh եմ տալի, նորից դառնում է undefined, այսինքն դու չջոգիր, չակերտավոր եմ ասում չջոգիր, որտեղ կարող է ես ինչ մի հատ տեղ լինի, չպատկերացիր, հիմա էսի undefined արժեքը, թե պրոստ ինքը չկա, չջոգիր, հիմա որովհետև եթե ինքը undefined արժեքը, բալիբոմը դու կարաս այդ չեղածը նոր ավելացնես եւ այլն, բայց ես մի հատ բան կա, ինքը եթե undefined արժեքը չէ, իրան կարաս իր այդ ուրիշ ձև վարվես, եթե ինքը վաբշը չկա, նորը հայտարարես, չէ, նոր իրավրա իր հետ աշխատես, իսկ այս ինը, այս ինը, նա ինչ է անում, հիմա այս ինը ասում է, եթե ես զն թեկուզ եւ undefined-ը, ինքը քեզի ասում է true, հոպս, թե զ, զ, իր, հա, հա, այսի բան եմ դրել, այսի ոնց որ փոփոխական է դրել, հիմա ասում է true, այսի ինքը նշանակում է իրան վաբշը հետաքրքիր չի իր արժեքի ինչ, ինքը կա, այսի այս տարբերակն է, ուրիշ հարցեր, հա, այս կոդերով որ տալիս ես գալ, այս, որ մեկ է դա սրա սրա նայեց այդ զրոներով որ գրում եմ ինքը ոնց գրում տենց կոնսոլա իսկ առանց զրոների աճման կարգով է գրում հիմա նայում ենք եղբայր գրել ենք զրոներով ու մեզ ասում է invalid այս ինչն ենք սխալ գրել այստեղ Код. Все, что мы враг, это все канайки. Синтакс error асум. Хисун и леки вра. А если я асум. Ոնց կանել են, դանցում, դենց է կոնսոլ լոգա։ Այսկայի զրոները խոսքի ճնջես, իմ էլ մի օրինակում առանց զրոները։ Շատ լավ։ Ուրինանել, եթե էսի զրոները ճնջես։ Արի մի հատ սենց բան անենք, եղբայր, արի մի հատ զրոները չջնջենք, արի զրոների տեղը, գրենք A։ Հիմա տենակ
փոքրից մեծանում է, այսինքն 43-ը դեմն է գալի, հետո գալի 52-ը։ Էսի խոսում են մասին։ Հիմա նա եկավ 43, ոչմ աշխան կարգով դասավորեց։ Հիմա արի պատկերացնենք, որ այս թվերը էլի սա նույնն են։ Այս 9-ը։ Հիմա եթե հիմա էլ աճման կարգով դասավորի, փորձել են, տենցել են փորձել։ 2-ը նայ, մի հատն էլ հանեց դաշը։ Հա, սանում է, որ 2-ը նույն թիվն առնում, մեկը փորձել են, տենցել են։ Ապրես, շատ ապրես։ Հիմա եղբայր, նայ, այս 0-ի տարբերակով կամ այս i-ի տարբերակով ինքը նայում է, որ ոնց որ նույնով սկսվող։ Հիմա թե ոնց է ինքը սքին կոնվերտ անում, որ 0-ովը հերթականությամբ այդում, բայց ասենք 0-ն հանում ես, 9-ը էտելա, չէ՞, թիվ։ Էտել ուրիշ։ Հիմա ասենք, եթե մենք արի sense մի հատ ուրիշ բան փորձենք, ստե մենք sense ոնց որ սցենարով փորձում ենք հասկանանք, արկած չեն։ Հիմա եթե ստե լինի բարև, այս մեկը լինի արև։ Բարև, արև, էլի։ Հիմա ամենայն հավանականությամբ ի՞նչ կլինի։ Այն նրանք հանեց, նույնը հանեց, բայց ես անջկցես, չէ՞, վերև։ Տեքստերով ըստ հերթականությամբ գնաց։ Այդ նշանակում է, որ ես 0-ի պահը, ասենք ես A-երը, հիմա որ ստե A-եր էր ու ես 1-ը ենթադրենք A, B, G, ասենք թող ստե լինի, այս առաջինը թող լինի B։ Առաջինը բերես B-ն։ Այսինքն ինչ որ ձև ինքը չհաշվեց դա որպես աճման կարգով։ Հիմա այդ 0-ի պահը ելին ոնց որ է ստրինգի պահն անում, չի հաշվում։ Իսկ այն մնացած դեպքում, որ ասենք 0-ն չկա, հիմա լավ, ենթադրենք այստեղ այս էլ սա 0-ի է, այս մի հատը 2-ս է։ Այդ 2-ին հանեց վերև, այսանց իջացրեց։ Այսինքն այստեղի լոգիկան, որ ուզենանք հասկանանք, պետք է մի քիչ խորանանք այդ քիերը ոնց է ինքան դեից ճանաչում այս կարողա որպես որ սա եթե այն առաջին բնական թվերից է, էլի սկսում։ Հիմա նայ, նոր մեկից ըղի։ Չէ, հիմա նայ ինգեր, այդ մեր ենթադրություններն է, ինչից կարա սկսի, ինչից չի կարա սկսի եւ այլն։ Այդի հարցի ուրիշ կողմնա, որ եթե դու սենս խնդիր ունես, ուզում ես, որ աճման կարգով չեթա, բայց այսքան ուզում ես, որ աճման կարգով գնա, կամ չգիտեմ, ինչ-որ հակառակը աճման կարգով չգնա, հենց էթա ոնց որ դու բան ես արա, չէ՞։ Այս պարագայում այդ խնդրից խուսափելու համար ինչ-որ լուծում պետք է տաս։ Հիմա ես այս հարցին տես կոնկրետ չգիտեմ, խի է ինքս էս նայում, կարանք իրար այդ մտնենք, փորփրենք, քրքրենք, նայենք խի է ինքը այս պարագայում, ոչմ այդ աճման կարգով դնում, այդի առանձին հարց է, էլի։ Այդ դրա պատասխանը չեմ կարա քեստան, բայց ամենայն հավանականությամբ ինչ որ ձև ինքը այդ զրոների հետ ուրիշ ձև է աշխատում։ Դրա համար այդ խնդրից խուսափելու համար կարելի է ինչ-որ ուրիշ բան մտածել, ասենք այդ զրոյի տեղը, չգիտեմ, ուրիշ ձև անել, էլի։ Ինչ-որ մի բան, այնպես բան, որ ինքը գջոկի, որ հերթականությամբ իրան պետք է։ Ու գիտես ոնց ա, եթե օրինակ այդ զրոները ջնջում են, սա աճման կարգով է, չէ՞ դնում։ Բայց որ զրոները ջնջում են, տեկուր չջնջեմ, լիքը թիվ ունենք, ամենի դեմը որ պլյուս են դնում, եւի նույն ձեր ոնց գրել տեստապում։ Հիմա այդ էլ փորձենք, այդ էլ հիմա, այսինքն սենց էս անում, նայ, սրանք ջնջեցիր, այս պլյուսը դնում ես ստե։ Չէ, մեջը։ Հա, դնում ես մեջը։ Ահա, հիմա էսի ոչ թե պլյուսից էր, հիմա ստե ինքես թվերին է նայում, թվային արժեք։ Այս դեպքում հա, թվերին։ Հա, հիմա էս պլյուսը որ դնում ես, ինքը արդեն նայում է ստրինգ։ Հա։ Ջոգիր, այդ ստրինգը արդեն չի կարում ջոգի, որը առաջ, որը հետ։ Այս դեպքում սենց է անում, եղբայր։ Հիմա դրան առանցին կարող ենք խորանանք անադառնանք, արկաջան, բայց լավ է, որ փորձել ես, հասկացել ես ու այսի ոնց որ սենց լավ օրինակ է, էլի, որ տենանք խի է, սենց խի անենց, մտնենք փորփրենք, տենանք ոնց է աշխատում։ Շատ լավ է։ Ուրիշ հարց։ Չէ, մնացածը հասկանալի է։ Մնացածը հասկանալի է, շատ լավ է։ Ուրա, ուրա, ուրա։ Այս նույնը սենց բանով է իրար է, չէ՞ ես։ Հա։ Այս անով իրար է։
Փորձել ես ասենք արկած, ասենք այս հատ տեղը, ասենք այս 43-ը միաթել license բան գրես։ Հիմա նա եթե հիմա փորձում ենք։ Այդտես էս 43-ը վաճը տարավ գցես վերջ, որովհետև էս ցանկ ոնց որ հիմա ստա string են parza։ String են, բայց այդ էլ թվայինային էս մեկը չկարացավ թվային սարքերը աճման կարգով ներքևից գցեր։ Ստրինգա ու դաժը նայ մեջտեղն է չի գցել, որտեղ որ ինքը մեջտեղն է։ Ասածը բայց աշխարհ կարգով դրես, պիտի գցես վերջ։ Պիտի գցես վերջ, այսինքն այս եղանակով ինքը իրանց հետ ինչ-որ ուրիշ ձև աշխատում, որը ունեշի որ չեն կարա հասկանալ, պրոստը թե խորանանք դրա մեջ ոնց է աշխատում։ Ուրիշ նորմոսա, սա ինքնա լավ, ովա հաջորդը գարիկ։ Գարիկը, Գարիկ ջան հարցեր։ Չէ, հարցեր, չկա նաև բանան ընկել է մենակ։ Երկու հատ բան մնանք օբյեկտ։ Սկզբում ֆունկցիա հայտարարենք, հետո դրանց մեջ դրանք կանչենք։ Այս օրինակի պես որ ստարել են կանչը ու ֆանկը։ Այս կանչ ու ֆանկ ֆանկեսի, այսպես։ Այսի MS-ի բազա, այս բանը շատ բազա։ Բայց էսի ջոգել ես խի ասենց։ Էսի ջոգել եմ ասենց, բանը։ Բայց խի ասեն, հլը ես դե հարց ունեմ։ Քո հետ հարց ունեմ, էդի լավ կարողանա դառնանք, հլը ասա ինչ ես ուզում անենք։ Ոչ թե դենց, այլ դեր ու միած մնանք ֆունկցիա, որ դիզով խոսքի բանը կանչենք, դրանց name-ը։ Այդ օբյեկտ ունենանք, այդ օբյեկտների մեջ թե մտ օրինակ ենք, յա, ասես, դա չես ասում։ Այս օրինակն է, հարկա ջան։ Որը ի՞նչ է անում։ Հիմա մեր this name-ը օբյեկտ է։ This name sense։ Ահա։ Ահա։ Որը վերադարձնում է this name-ը։ Ահա։ Հիմա այս paragraph-ը this name-ը undefined-ը, որտեղ չէ, որտեղ ստեղ ինքը նայում է window-ին։ Այսի տոշնի է։ Ահա։ Հիմա ստեղ ունենում ենք մի հատ object, որը որ ով է, մի հատ ունի name-ը, name-ը չգիտեմ, բայց մի բան է, license, gender, այդ դրանք պետք չի մեզ, մեզի name-ն է, պետք է երկար բառակ չգրենք, մի հատ ունենք, մի հատ էլ ունենք ուրիշ օբյեկտ, let object-ը, հա, սպասում եք, դի գրեմ ուրիշ օբյեկտ, գրեցի object-ը, Ես բաներ ալում, Սեբակ ջան, բաց։ Name-ը արա եկեք այսպես անենք էլի։ Հիմա դրանով դասիվը փաստացի որ այն դիզը մի ընդ դուստա դնո, բայց եթե օբյեկտի մեջ կանչենք, իրան ինքը արդեն գնա այդ օբյեկտը, չէ՞։ Այդ կան հիմա ուղղակի անունը ու կանչնանով գերվում է որ կան։ Հա, եղբայր, հիմա սենց ենք անում։ Ստեղ ունենք մի հատ Ես իմ ինչ, հայ։ Էդի հա ուղղակի անունը։ Ու էս հայը էս ֆանկն է, այս ֆանկը։ Ստեղ էլ ունենք մի հատ հայ։ Ու ասում ենք էսի էլի ֆանկն է։ Էսի պարզ այս պահ։ Հիմա որ էս OBJ-ի վրա մի հատ console log անենք։ Ու ես OBJ-ի վրա ասենք արի հայը։ Հիմի դու ես դնում ես error-ը տալի։ Բայց հիմա ասում ես որ ֆանկը, ֆանկը, եթե ես չեմ, մի հայ ոչ թե այդ ֆանկը, բայց սենց հա, այսինքն ցեր գրում։ Մեջ հենց ֆանկ։ Դու սենց ցեր գրում։ Գրում ես obj.hi վերագրած ֆունկցիա։ Էսի Բան ջան, Գար ջան, հիմա որ դու այս ֆունկցիա ես վերագրում, ու այս ֆունկցիայի մեջ ինչ ես ուզում անես։ Չէ,
Այսինքն հիմա որ ունենք երես հայ ֆանկը, որ կանչ են օբյեկտ կեն ֆանկ, ու երկու ձևով բաղկից ինքը կհասկանա որ դիտում չէ, հա։ Եթե մտածի չեն գրելու։ Sense, I sense։ Հա։ Ահա։ Հիմա նայենք ինչ է անում ինքը։ Refresh ենք տալի, ասի բա John։ Քի ասում John, որտեվ էս OBJ-ի էս հայը իր property-ին, որը որ այս ֆանկի վրա հղում ունի, իր value-ն, էս property value-ն, էս ֆանկն է։ Էս ֆանկը ասում է this name-ը վերադարձրու, սրա ստեղել որ էս ֆանկը կանչվել է, ինքը this-ը նայում է այս օբյեկտից, իր name-ը is this name, բան value-ն, արժեքը John-ն, դրա համար ասում է John։ Այսինքն ես բանը իսկ բանը դեղել է, այս կոնդենտը օբյեկտի ֆանկի կողը, այլ ձևով բաղկացած է դնում, ոնց որ հետերի մեջ ֆունկցիա կանչի, էլի անում ասես։ Չէ, ապա չէ, էս սենց է, հիմա։ Այսինքն ասում է Rockstar, հիմա։ Ես հիշում եմ այն ֆունկցիաներից, որ խոսում էինք, գար ասում էինք, որ ներդրված ֆունկցիաներ կան, երբ որ ֆունկցիան ինչ-որ բան return-ն անում, դա դառնում էր, ասենք այդ return-ն արածը ֆունկցիա էր, չէ՞։ Հիմա այդ return-ն արածը կանչելու համար մի հատ էլ ենք սկոպկեք դնում, որ հենց այդ ֆունկցիան կանչվի, չի՞։ Հիմա այս պարագայում այս ֆանկը դառնում է այս this name-ը, ոչ թե ֆանկը ֆունկցիա է դառնում, այլ this name-ն է դառնում։ Ճոգիր։ Հիմա այստեղ այս ֆանկը արդեն այդ this name-ն է, բայց քանի որ ինքը ֆունկցիայով է, մենք այստեղ այդ ֆունկցիայի կանչը տալիս ենք։ Հիմա որ այս ֆունկցիայի կանչը հանենք, տենակ ի՞նչ կտպի։ Դե ասում ենք ինքը ֆունկցիա է, որ return-ն անում this name-ը։ Հիմա այդ ֆունկցիան աշխատացնելու համար պետք է մի հատ իրան կանչ, այդ կանչի օպերատորը դնենք, էլի, որ իրան կանչենք։ Պարզա ուրիշ հարց։ Ինչն է ասում են։ Այն որ դու չգիտես որ հարց ունես։ Որոնց միտող գնում էր դու։ Գարջան, հիմա նայ, այս նույն տարբերակը որ ես գրեցի, դու ստեղ արել ես, ինքը ճիշտ չի աշխատել, բայց դու մտածել ես ճիշտ է աշխատում։ Այս այստեղ նույնը կապ է, ինչ լավը որ տնայինները շուտ եք ուղարկում ինձ, կամ գոնե այսօրվա սկզբից, որ ես ժամանակ տրամադրեմ նայեմ ու տենանք ինչն է սխալ, խիա սխալ։ Այս ուրիշ բան չավելացնեմ, հենց քո ուղարկածը դնեմ, այս հենց։ Կարճան է, այս մեր օրինակով, այս վերևի օրինակով, որ հենց տոր փորձեցինք, մենք հասկացանք, որ ստե վերևը մի հատ ֆունկցիա ունենք, որ ինչ որ գործողություն է անում, ու այդ ֆունկցիաները ամեն մի օբյեկտի մեջ կանչեցինք, չէ՞։ Նոր բան արեցինք, նոր իրան ստաս կանչեցինք, օգտագործեցինք։ Հիմա այս OBJ-ի վրա հələ պասես քո գրածը ստեղ կոմենտ եմ, այս քոլ բանը որ գրել ես, տարեք դուք էլ լսեք, որ եթե ասենք չեք հասկացել, էլի լավա կլսեք, մի վարկյան սենց անեմ։ Այսպես կոմենտեմ։ Հիմա նա եղբայր, այս OBJ-ի հայը որ կանչում ենք, այսենց մեզի վերադարձնում է John, ճիշտ է։ Հիմա որ այն call-ը օգտագործում էինք, այստեղ ասում էինք call, ուստեղ ասում էինք Այապրես, ասում էինք ուրիշ OBJ-ը, հիմա մեզ ինչ էր վերադարձնելու, գար։ Այսքան Rockstar-ը չէ վերադարձնելու։ Էսի խի էր սենց աշխատում, նայ, այս մեր ֆունկցիան դուրսն է, ու ամեն մեկի մեջ կանչած այս ֆունկցիան, ու ամեն մեկի մեջ այս ֆունկցիան, որ կանչում ենք, դիսը նայում է հենց այդ օբյեկտին։ Ստե որ այս մեր OBJ-ի վրա կանչում ենք հայը, որ ըստ լոգիկայի պետք է նայեր OBJ-ին, հետո իր վրա կանչում ենք call-ը, այդ call-ին փոխանցում ենք ուրիշ OBJ-ը, ու այդ հայը, այդ հայ ֆունկցիան արդեն նայում է ուրիշ OBJ-ի դիսին, ճիշտ է։ Հիմա քո գրած օրինակով, եղբայր,
այստը ներքև որ գրել ես, դու ոչ թե այդ ֆունկցիա առանձին ես գրել ինչ որ տեղ, այլ սաղի մեջ ֆունկցիա ես գրել, ամեն մեկի իր ֆունկցիան ունի։ Ահա։ Նա այս նույն ֆունկցիան ըստ կանչ ես գրել, ըստեղ իրանց անունները ուրիշ է, ու այս անունը ընդհանրապես կապ չունի որ ուրիշ է։ Հիմա ըստեղ որ դու ես քոլը դրել ես, ասենք show one-ի վրա, կանչել ես կանչ, ասել ես call ու դրել ես show ես tun sense էլի, հա։ Ահա։ Ստեղ էլ արի փոխենք այ sense։ Հիմա այս պարագայում եղբայր ինքը սրանց չի նայում, որտեվ ես այս պարագայում հիմա եթե ես դե այս սրան ջնջեմ էլ այ sense, չկան այս ֆունկցիաները, ուղակի չկան այ sense։ Ինքը մեկը այս կանչը, այս կանչը որ դու ունես, ահա։ Ես նա դիջիտալ մոդի կասեմ, որտեղը շատ երևա։ Հիմա այս կանչը գարջան, սենց թենց իր գործը անելու է ու մեզ ասելու է, ասելու է պետո դավո։ Էսի այս տարբերակով նայումա սրանց, այս ֆունկցիաները կապ չունեն, որ դուստը գրել էիր։ Ջոգիր չէ, ինչ եմ ասում։ Պարտադիր չէ այս ֆունկցիան ես նույն ձևով սրա մեջ գրես, այս ֆունկցիան չի հարցը։ Ֆունկցիայի մարմինը, դիսկետ նեյմը, պլյուս ինչ որ բան վերադարձնելն է։ Այս քոլով մենք ասում ենք, որ այդ դիսը գնա կարթա այս ինչ օբյեկտից։ Ջոգիր չէ, դրա համար է ասում, որ գրել ես աշխատել է, բայց չես ջոգեխի աշխատել, որտեվ այս ֆունկցիաները ջոգինք, որ կապ չունեն ընդհանրապես։ Կարա նույն անունով էլ լներ, եսին ու չլներ։ Էդի կապեր ունելու այն դեպքում, եթե այս ֆունկցիան ոնց որ ստեղ գրել ենք, նա եղբայր, այս ֆունկցիան մի հատ վերևը գրել ենք միտը ու բոլոր օբյեկտերի մեջ իրա վրա հղում ունենք, չէ՞, բոլորի համար ինքը նույն ֆունկցիան է ու դիսը արդեն ինքը դիսը այս քոլը կապ չունի ստե արդեն, ինքը դիսը ամեն մեկին նայում է իրան։ Հիմա քո գրած տարբերակով դու ամեն օբյեկտի մեջ ֆունկցիա էր գրել, որը նույն գործողությունն է անում ու այն առաջի օբյեկտի վրա այդ ֆունկցիան կանչելուց քոլ ֆունկցիա ու ասել էր գնա սրա դիսը վեկալ ու ճոգել էր, որ այդ ֆունկցիան ընդ դրա համար է տենց է, չէ՞։ Ընդտոգում ենք երես քոլը ոչ թե ֆունկցիայի այդ բանն է, ֆունկցիան է հենց որ այդ ֆունկցիան պետք է ինձ արկալնի, որ ինքը ճանաչի, այլ ինքը ասում է այդ դիսը այս օբյեկտից վեկան։ Թե չէ ֆունկցիան էս ախպերը, ֆունկցիան իր գործը անում է։ Պրոստը ֆունկցիան եթե հանիտով սենի նույն ձև աշխատում։ Հա։ Այս նույն տրամաբանությամբ էլ երբեմն կոնստրուկտորի բանի մեջ կարստալ է նորմալ է բայը։ Կոնստրուկտորի մեջ հիմա նայենք, գարջան։ Էսի, էսի պրոստը ընկեր, հեսա էս պահերը պտից էս փորձենք լավ բանանք, հիմի որ դու անունները ըստը գրել էիր ֆանկով, չէ՞, տակիները ֆանկով էր գրել, այդ պտի քո մոտ հարց առաջանար, այդ ոնց է, որ շոու անի վրա կանչում եմ կանչ, այստես այս կանչն եմ կանչում, բայց ընդ է այդ ֆունկցիանը ֆանկ է, բայց ինչ-որ ձև աշխատում է, դա արդեն դի հարց առաջանում, որ դրանք բավական կապ չունեն, ինքը դիստ է նայում այն մյուս օբյեկտից։ Իսկ կոնստրուկտորի պահով ինչ էի բանանում, մենք առանձին կոնստրուկտորներին անդրադառնալու ենք, բայց մի րոպե, ինչ ես ասում, ինչ ես ասում։ Հայզոն պրոպերթի ես նայ, ճիշտ է սա։ Այդ նաև պետք է։ Էս է կոնստրուկտորները։ Չէ, ուղղակի ոնց նա մնամ գորը ինչ տալի։ Միաչավին ներքև։ Ավելի ներքև։ Էս էս դա հետ էս։ Հիմա արի նայենք։ Այս էս են մեր նույն օրինակն է, չէ՞, որ դասի վաղ տարի։ Նույն օրինակն է, բայց մի հատ ուշ օրինակ կա էլի։ Ուշ օրինակն է լեսա։ Էս։ Է։ Հա, էս դու աշխատասել ես, նորմալ աշխատում ա, տեսել ես, սենց երևում ա։ Ինչքան եմ օդի կարծես բանը մանելու։ Հա, մեկ հատ չի երում։
Այսինքն ուզում ես արի ստեղի իմ մոտից սկսես։ Չէ, չէ, սա նայեմ ուզում։ Սա բացատրությունս է սանում, որ որ բացատրությունը է։ Այս տարբերակով գարջան։ Ռազմոր չես տենում, ասեմ, բայց գոնը պիտի հիշեր, լավ, ասեմ։ Մի հատ ունես բան, ունես function person մեծատառով, այս մեծատառովը ոնց որ սենց պայմանավորվածություն է, այս մեծատառով ֆունկցիաները չակերտավոր եմ ասում, իրանք համարվում են կլասներ։ Այդ դրա համար է, որ ես նյուն, որ անում ես, նյու պերսոն, տոշտի աշխատումը եւ այլն։ Հիմա այդ կլասների թեմային գարջան առանձին դասով անդրադառնալու ենք, բայց ես պարագայում իմացի, որ ինքս էլ դաժե եթե տենաս ըստ էդիտորս ըստ տակից ինչ որ իրական գիտակցում, կետակցում չես տենա, արկածներում ես, հա, դաժե արկածը որ տենաս դե իրական կետակցում, բանա, ու իրանք համարում են կլաստեր գարջան, ու ես մեծատառով ֆունկցիան շատ հանգիստ կարաս գրես կլասով, կամ եթե կլասով չես գրում, այդ պայմանավորվածությունը կա, իրենք պտենց են համարում, մենք առանձին իրասկանալ դարնանք, որ հիմա չխորանանք, չետանք հասնենք կլասս օբյեկտներին հլը թողենք, էսի, բայց դու էլ հիշի, որ ասես, որ այս պահը մենք խոսալու ենք, բայց նորմալ է, հիմա որ իրան մի հատ աշխատացնենք, ինչ ասում, սինտաքս էրոր 115-ի վրա, էլի ասում 17-ի վրա, այս, կարող է, մի հատ էլ ասում է 120-ի վրա, արա ինչ ես ուզում եմ էլ, ապե հետի բանից է, ես լինտին աստրոկեքից է, այդ դրա մասն էլ առանձին հետո կխոսանք, այսի ոնց որ իմ սպեցիֆիկ էդիտորի ու այդ ես լինտի ոչմ աշխատանքի բանը, օքեյ, աշխատավ, կարճան, հա, հիմա այս որ ֆունկցիայի տեսանկյունից դիտարկենք, հլա այդ կլասի մասը ասենք կամ ջոգենք, որ ինքը հլա օբյեկտ է, բան, նորմալ աստեղ ասենք իրան հայտարարել ես իրան մարմինը կա, վերագրել ես ստացած արգումենտները, այստեղ նյու person ես արել, նորն ես սարքե, հա, այդ դրա, ու այս նրա name-ը արդեն իսկ վերագրել ես մի հատ ֆունկցիա, որ իրա մեջ վերադարձում է this name, last name-ը, ուստեղ այդ name-ը կանչել ես, այս this-ն ինքը արդեն name-ը ես հենց ես նոր ստեղծված օբյեկտն էլի, իրա մեջ օքեյ է, բանի մեջ որ նա name-ը ես երևը ծնողի ամենագրյուն տակը equal-ը ասենք բանի մեջ դիտացույց տալի, որտե՞ղ ուզեց ստրանը բանը զրեն օրենքը ստեղ։ Ա, ստեղ նա մոդուլը, այս մոդուլը մի թողենք, այսել let այս րանը ես վերագրումը person ինքը, հա, ասում է որ ես ընդուց եմ ժառանգել, հա, ընդուց է ժառանգել, ուրիշ հարցեր գարջան, ուրիշ հարցեր չկան, անցանք առաջ, հայկ, կոդը աշխատացնենք եղբայր, թե բայնդի հետ է կապված, մենակ բայնդի հետ է կապված, արի եթե մենակ բայնդի հետ է կապված, մի հատ այս սևակին էլ բանացեն վրա 2 րոպե, ու անցնենք այդ բայնին, ոչմ հերթով գալիս ենք, լյանանա չի եկես, սոսը գիտենք չի գալի, սևակ, այ սևակը տանը, գարջա, սևակը ջոգել ես, որ այսօր սևակ իրան վատ ազգում, բայց խի, գիտեք խի, աղբեր ու դասատուն դասի վաղ դետքան ասի, Սեյվակ ջան, տանայիները դու դախիչ ես ուղարկե, մարդը վատ չս գա իրա, վատ ազգում, շատ է որ ծիծաղում է, ուրեմ Հայկ ջան, խոսանք բայնդից, բարի օր, խոսանք բայնդից, ապե ասի է, այդ բայնդը չեմ հիշում, բայց եսա փորձենք հիշենք այդ բայնդը ինչ անում, այդ բայնդը Էլի DC-ի հետ աշխատում, ոնց որ call loop line-ն է DC-ի հետ աշխատում, ու ինքը քեզ ասում է, որ այդ DC-ը որտեղից եկել ես։ Հիմա ենթադրենք մի հատ ունես object let med
որի name-ը ի՞նչ է, set-ը, հա, ինչ որ սես մի հատ բան է, object-ը, հա, ուստի վերևը մի հատ ֆունկցիա ունես, որը return-ն է անում, հա, return-ն է անում, ենթադրենք this name-ը, ես են վերևի տարբերակ դրով, հա, ասենց, որ շատ ինչ-որ հեծանիվ չհորինենք, ես իմ ինչ թազաբանը չանենք, ստանդարդ մի հատ օրինակա, որը ենթադրենք վերադարձվում է DC name-ը, հիմա ունես մի հատ let, հա, մի հատ ունես let ինչ, մի բան, հա, ունես, let մի բան, ես մի բանին ասում ես, վերագրում ես ես ֆունկցիան, այս ֆանկը, ու ասում ես, ես ֆունկցիան, որ կանչես, բայնդ կանես, եսի եթե սխալ հիշեմ, բայց չէ սխալ չեմ հիշում, ասում է իրան բայնդ արա ես մետի հետ, եթե սխալ հիշեմ, ջոգենք խիեմ սխալ հիշում, բայց ոնց որ ճիշտ եմ հիշում, էլի, հիմա ես իրան, որ ասում է բայնդ արա մետի հետ, այդ նշանակում է, որ հետո, որ ես մի բանին կանչենք, այսենց, ասենք մի բան, սենց իրան կանչենք, ինքստը ֆունկցիա էր, չէ՞ լում, որտև ես ֆանկը այս ֆունկցիան է, ճիշտ է, հիմա ես return-ը տենալու համար պիտի մտ console log անենք, ես նշանակում է, որ երբ որ ես մի բանին մենք կանչենք, ինքը գնա իր այդ դիսը վեկալի այդ մետ օբյեկտից, այդ մետից վեկալի, հիմա մի հատ փորձենք, տենանք ճիշտ եմ հիշում, թե չէ, տոշնի հիշում եմ, բերեց սեթը, հիմա եթե մենք ստես բայնդը չանենք, պրոստա այս ես բան վերագրենք, հիմա ինքը ստե բերելու է, ինչ է բերելու, ոչ մի բան, այդ ոչ մի բան է էներ, որ այդ դիսը հղվել էր window object-ին, ին որ ես name-ը հանեք ստիս, այդ window-ն էլ ես այս window-ին հղվե, window get-ն էմ, թե ասեր undefined չկա, կամ չասես չկա, բերես դատարկ, կամ կարող է window-ին name-ը դատարկա, այսի ես տարբերակով եղբայր, ես bind-ը այսրա համարա, որ դու քո ֆունկցիան կապես ինչ-որ օբյեկտի հետ ու այդ օբյեկտի DC-ի վրա հղվես, այս բայնդը սրա համարա, ճոգիտ մեկն էլ այդ բաները ինպես քաշում, ձեների կավ, այն գնդիկներ, ուրիշ հարցեր, ուրիշ հարցեր չկա, ճոգնք է, վրս բրնեց շարիքների ձենը, ուրիշ